Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Իրա տունը նստած աշխատավարձ է ստացել, կան մարդ կա հավաքված, թող մեկը ասի տեսնի։ Կայնած որ խնդիրներ ենք ունեցել, մենք բոլոր հարցերը մենք ենք լուծել։ Մեր համար կառավարությունից այնտեղ հարց լուծող չի եղել։ Այդ մարդուն, որ անուն ազգանունով նստացրել են այնտեղ, ավելի լավ էր տանեին իրանց տանը նստացնեին, իրանց տանը մնար։ Դե հիմա տարել են, ազատել են, տունն է նստել էլ։ Ո՞վ է, այդպես ասող չի եղել, չի եղել այդպես մարդ։ 94 պլյուս ռեժիմի Ումից են գոհ եղել։ Ասենք որ գնում գալիս են, գոհ են։ Կառավարությունից գոհ չի նշանակում, որ կառավարության այն ներկայացուցիչը, ով որ այնտեղ եղել է գրանցված։ Բայց կառավարությունն է նշանակել այդ, բայց կան վարորդ, կան արտիատեր, ոչ ոք չի տեսել իրան։ Այդ տվյալ անձնավորությանը աշխատավարձ են տալիս ու մեզնով չի զբաղվում, ինչ հիմար են տալիս։ Մենք միշտ էլ ասել ենք, մենք միշտ էլ ասել ենք, միշտ էլ ասել ենք։ 6 ամիս առաջ ամեն հանդիպման։ Ես այս խնդիրը առաջ ենք կայնել, այսօր խնդիրը առաջ։ Ասում այսօր չունենք, այսօր չունենք, 5 ամիս առաջ ունեցել ենք, բայց ո՞ւր է եղել։ Բա ինչև է որ եղել է, բա չի եկե ինչ որ մի հատ վարորդ հետ խոսա։ Ինքը եթե մարդ ունենք այնտեղ նստած, ինքը պարտավոր է գա առավոտը։ Բայց փորձել եք զանգել, իր համարը կարծեմ հասանել է բոլորին։ Մարդիկ զանգել են, ոչ մի պատասխան չեն ստացել։ Բայց վերցել է, պատասխանել է զանգել։ Տեղում չեմ, գտամ հարցին լուծում կտամ, ու կորել է։ Վահանը Հակոբյան, Ազնվազգան չեմ հիշում։ Ամեն մեկ երրորդ վարորդ տունը դրե վարկ, ավտո է առել, որ կրնանա երեխու մեկ կտոր հացը աշխատի։ Հիմա էս մարդիկ ստեղ կայնած սաղ այդ բանկերը վարկեր, ամենամիջին գնի ավտոն 45,000 դոլար է։ Պատկերացնես կը մինչև բանկին կփակվի, էդի դառնա 70,000 դոլար։ Մարդ կա ստեղ ամիսը 2000 դոլարով վարկ ունի, բայց եկե ստեղ կայնել է, այդ դեպորտենողները բռնի ինչ պիտի անեն։ Ոնց մասի մի Ժորժ ջան, մեր բոլորիս հարցն է, երկիրը, եթե տնտեսությունը չաշխատա, ուրիշ ոչ բան չենք շատ լավ Էդի որ անում, էդի եկա գործ է անելու մեր վրա։ Այսօր Արքան ասում որ եղել, ոչ էլ իմցել ենք դրա մասին, ոչ էլ նեղվել ենք, չենք էլ զգացել։ Մինուս Սպայքին կորոնա, մեզի թողնում, բայց ոչ մի չենք թողնում։ Բեռնափոխադրող է։ Երկաթ գիծ չկա, սամալյոտ չկա, այդ ֆուրերն են ապրանքը բերողը, տնտեսությունը ֆուրն է պայողը։ Դուք մի հատ հաշվեք, մի ավտոն տարվա կտրվածքով ինչքան հարկ մուծել ես պետության։ Ու ինչքան օգուտ է տալիս պետությանը, որն որ խոսի իր այդ գումարով, այդ ամեն ինչով իրանց ընտանիքներին օգուտ է տալիս, չէ՞։ Այս մի հատ հարց իրանք չկարացան լուծել։ Այս որևէ մի հատ Այդ մեքենան են, ամեն մեքենան, որ հետո լիքը հարկ ա մուծում երկրին։ Այդ հարկը նով ա մուծելու։ Բայց ինքը չի կարա լուծել։ Մեր խնդրանքը ուղղակի ունի։ Որից են այդ դեպուտատները աշխատավարձ ստանալու, պարգևավճարներն ում աշխատավարձով են ստանալու։ Մենք ոչ դիմություն ենք, ոչ ընդդիմություն, ոչ նախկին, ոչ ներկա։ Մենք երրորդ դասարան ավարտած ֆուրի շոֆեր ենք, սաղ կյանքերի շոֆեր ենք եղել։ Մենք չենք ուզել ստեղ կա ընդդիմության դեպուտատ խոսա կամ ավականի խոսա կամ եսի ինչ։ Ընդդիմությունը նման լծակներ չունի այս հարցը լուծելու համար։ Մենք այդպես կդիտարկենք։ Կանգնելով, թող կան կանգնին, բայց չխոսան, իրանց PR չենեն, իրանց ոսկի 26 թիվը չապահովեն։ Մեզի, մենք կգտնենք մեր լծակ, պատասխան կունենանք, թե չենք կառավարությունը ունի լծակներ, որ կարողանա այս հարցը լուծել, խնդրենք կառավարությանը։ Ղազախստանում 3 ժամվա մեջ են լուծել հարցը, իսկ մեր հարցը մի շաբաթ է դրած է քննարկման։ Դե նոր պարոն Պապոյանը եկավ, երկու բառ խոսաց, գնաց, սպասենք գիտա։ Նիստից հետո իջնելու է։ Նիստից հետո հուսով ենք իջնելու է։ Չենք կարող ասենք իջնի, բայց։